Երևոյան։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, հարգելի գործընկերներ։ Քննարկում ենք ընդդիմության առաջադրած թեկնածուի ընտրության հարցը եւ մի քանի հետաքրքիր բան կա, որ առանձնացրել եմ այս օրերի երեկվա ու այսօրվա թեմաներից, որոնց ուզում եմ անդրադառնալ, ինձ հետաքրքիր է թվացել։ Պարոն Վարդևանյան, ես ձեզնից մի քիչ նեղացած եմ, մի քիչ չէ, մի քիչ շատ, բայց կպատմեմ, թե ինչու։ Դուք երեկ այստեղ ձեր հիմնական ելույթի ժամանակ խոսում էիք կալանքը որպես խափանման միջոց քննարկելու, չքննարկելու մասին։ Ես իմ հիշելով Արսեն Թորոսյանից հետո երկրորդ պատգամավորն եմ, որ ինտենսիվորեն այս թեմայով խոսել եմ։ Երբ որ տիկին դատախազը այստեղ նստած էր, ես նույնիսկ հիշում եմ, ինչ նախադասություն եմ ասել իր աչքերին նայելով, ասել եմ, չի կարող այնպես պատահել, որ բանտերում ավելի շատ անմեղության կանխավարկածով պաշտպանված մարդիկ լինեն, քան մեղադրական դատավճիռ ունեցող մարդիկ։ Ես սա ասել եմ, ես սա ասել եմ տիկին դատախազի, հետո կարձագանքեք, հիմա ոնց որ վերջում եզրափակիչ ելույթ ունեք։ Աչքերի մեջ նայելով այն ժամանակ, երբ որ դուք քաղաքական անհաջող փորձից հետո դեպրեսիայի մեջ մանդատը դրել գնացել էիք, ձեր մնացած գործընկերներն էլ բոյկոտում էին։ Դրա արդյունքը եղել է այն, որ հաջորդ տարի դատախազը եկել է, ասել է՝ ես ունեմ լավ նորություն, բացառիկ դեպք է տեղի ունեցել։ Մեր դատավճռով պատիժը կրողները ավելի շատ են, քան կալանք կրողները։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք այդ հարցը ինտենսիվորեն բարձրացրել ենք եւ շատ լավ կլիներ, որ դուք այստեղ լինեիք, դուք բարձրացնեիք, բայց մենք ենք, ես կուզեի դուք այդ մեղադրանքը հնչեցնեիք, ես պաշտպանվեի, բայց որ մարդ չկար, մենք էինք ստիպված այդ հարցը բարձրացնում։ Արտաքին հետախուզության զեկույցին հղում տալով, չեմ հիշում որ գործընկերը ասում էր, որ Հայաստանի պետությունը ոչ մի բան չի արել 300,000 ադրբեջանցիների խոսույթի դեմ, եւ ասում էր, որ արտաքին հետախուզության զեկույցում դա գրված է։ Տեղը կասեմ, որ սա պետական մարմին է, բայց մի կողմ թողնենք արտաքին հետախուզության մեր ստեղծած պետական մարմնի մասին այս խոսակցությունը եւ անդրադառնանք նրան, որ այդ նույն պետական մարմինը, այդ նույն ղեկավարով, այդ նույն կազմով դրանից մեկ ամիս անց զեկույց է հրապարակել այն մասին, որ օտար երկրներ պատրաստվում են միջամտել Հայաստանի ընտրություններին, որ ձեր կուսակցությունը ըստ երևույթին համագործակցելով օտար պետությունների հետախուզական ծառայությունների հետ այնտեղ աշխատող տնտեսական գործիչների վրա ճնշում է գործադրում, որ գան Հայաստանի ընտրություններին քվեարկեն ձեր կողմ։ Այդ զեկույցը դրանից մի ամիս հետո է հրապարակվել, այնպես որ երբ որ մի հաջորդ անգամ մի ձեռքում այս ադրբեջանցիների հետ կապված զեկույցը կթափահարեք, այն մյուս ձեռքում թափահարեք այն զեկույցը, թե ոնց եք օտար հետախուզական ծառայություններին հրավիրել մասնակցելու Հայաստանի ներքաղաքական պրոցեսներին։ Ձեր հարցը պատասխանի վերջին դրվագում խոսեցիք պարոն Քոչարյանի հետ, պարոն Քոչարյանի հետ շատ հետաքրքիր զրույց ստացվեց, ասում է միջազգային կառույցները զեկույցներում կողմնապահություն են անում, մոտավորապես այնպես տպավորություն ստեղծվեց, որ մենք ենք ասում միջազգային կառույցներին ինչ գրեն մեր մասին, բայց պարոն Քոչարյան դրանից մի ելույթ առաջ այստեղ կանգնած, պարոն Քոչարյան, դուք ասում եք, որ ձեր անունը գրված է Պետդեպի զեկույցում որպես խնդիր։ Պարոն Քոչարյան, պետք է ընդունեք, որ այդ նույն զեկույցում Պետդեպը գրել է, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Եվ եթե այս դրվագը հիշում եք ձեր անվան հետ կապված, մյուսն էլ պետք է հիշեք, թե չէ тут помню, а тут не помню, էլի տենց ոնց ա լինում, շատ նման են նախորդ դրվագին։ Մի ուրիշ դրվագում պարոն Քոչարյանը ասում է, որ բա ինչ, մարտի 1-ը արդարացնելով, ասում է, բա ինչ աներ պետությունը, հրավիրում էին զինվորականներին մասնակցելու շարժմանը, բարձրաստիճան զինվորականներին։ Պարոն Քոչարյան, էլի նույն բանն է ստացվում։ Ես կարող եմ համաձայն չեմ ձեր հետ, բայց ընդունում եմ ի գիտություն, որ ձեր մտածողությունը այդպիսին է, որ ժողովրդական շարժմանը զինվորականներին ընդհանրապես պետք չէր հրավիրել եւ այլն։ Բայց երբ որ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը զինվորականներին կոչ, ձեր հորը կոչ էր անում գտնել մի լոյալ զինվորական, որը կսպանի Հայաստանի վարչապետին, դուք չէիք դատապարտում նրան, դուք ասում էիք, սա բան է, քաղբանտարկյալ է։ Եթե էլի тут помню, а тут не помню, եկեք բան անենք, էլի նույն տրամաբանության շարունակականության մեջ լինենք։ Եվ ամենակարևոր բանը, որից խոսելու համար իրականում ուզում էի, այս ելույթի համար գրանցվել եմ, ամենահրատապ բանը։ Ինձ շատ հետաքրքիր էր այն խոսակցություն, որ տեղի ունեցավ Տիկին Վարդանյան ձեր եւ պարոն Ռուբինյանի միջեւ, եւ շատ հետաքրքիր էր, որ հետո պարոն Սաղաթելյանը շարունակեց այդ խոսակցությունը, որտեղ իմ տպավորությունները հաստատվեց։ Տիկին Վարդանյանը այստեղ ինչ է հարցում։ Հարցում է, որ երկրներն են Հայաստանի համար սպառնալիք։ Պարոն Ռուբինյանը իջնում է եւ պատասխանում է, որ Ադրբեջանի հետ չկարգավորված հարաբերությունները, Թուրքիայի հետ չկարգավորված հարաբերությունները։ Տիկին Վարդանյանը ժպիտով էր լսում սա, ինձ թվում է, եթե սխալվում եմ, ելույթ ունեք, կարող եք ուղղել, նկատ ուզում էր ասել, դու չես ասում Ադրբեջանը, դու ասում ես Ադրբեջանի հետ չկարգավորված հարաբերությունները, ասես թե պարոն Ռուբինյանը ուրիշ բան է մտածում, բայց ուրիշ բան է ասում։ Բայց խնդիրը որն է, ինձ թվում է, ինչպես պարոն Եղոյանն է սիրում ասել, հասել ենք հարցի սրտին։ Խնդիրը որն է, որ մենք իսկապես չենք կարծում, որ Ադրբեջանը եւ Թուրքիան կամ Ռուսաստանը, ինչպես դուք եք հարցնում տեղից, ինքնին կարող են սպառնալիք լինել։ Ձեր մտածողության մեջ այդ սպառնալիքը էութենական է։ Դուք կարծում եք, որ Ադրբեջանը պետք է սպառնալիք լինի, հետեւաբար դրա լուծումը այն է, որ Ադրբեջանը չլինի։ Մենք մտածում ենք, որ Ադրբեջանի հետ հարաբերությունների այսօրվա վիճակը կարող է սպառնալիք լինել եւ դա հնարավոր է փոխել։ Եվ դրա համար եք դուք հարցնում, իսկ Ռուսաստանը, որովհետև դուք ուզում եք, որ դրա արձագանքը լինի, իհարկե Ռուսաստանի հետ հարաբերությունների որոշ դրվագներ մեզ համար սպառնալիք են, ժողովուրդ ջան, նայեք, թե ոնց ինքը բենզինի հետ, ինչ բենզին շուկայում ինչ կատարվեց։ Եթե մենք ունենայինք այն կախվածությունը ինչ որ տարիներ առաջ, մենք այսօր չէինք կարողանալու, ես մեր հարաբերությունների դինամիկայի մասին չեմ ասում, մեզնից անկախ գործոնների մասին եմ ասում։ Մենք այսօր չէինք կարողանալու պահել մեր շուկան եւ լինում է, այդպես է լինում, որ նաեւ ինչ որ այդ կախվածությունը, եթե Ուրուգվայից կախված լինեինք կամ Ճապոնիայից, հա, այդ կախվածություն կարող էր ինչ որ դրվագում սպառնալիք առաջացնել մեզնից անկախ գործոնների պատճառով, ոչ միայն մեզնից կախված։ Հիմա իրական չգիտեմ, մեր ապրանքները որ հասնեն սահմանին, լինելու է վառելիք, որ դրանք ցրեն շուկաներով, եթե նույնիսկ բացվի։ Հարցը այն չէ, որ մենք լարում կամ սրում ենք հարաբերությունները, հարցը այն է, որ այդքան մեծ կախվածությունը ինքնին խնդիր է եւ պետք է լուծել։ Էդ է մեր ասածը դիվերսիֆիկացիայի քաղաքականության մեջ։ Եվ վերջում, պարոն Վարդևանյան, ես չէի ենթադրում, որ ինձ ժամանակ կմնա նաև այս հարցին անդրադառնալ, բայց Տիկին Հակոբյան դրան մի փոքր անդրադարձավ։ Ճիշտն ասած, ես ձեր մի նախադասությունից ցնցվել եմ, վեր եմ թռել տեղիցս, երբ որ լսել եմ։ Երբ որ դուք ասեցիք, ով է ավելի շատ տվել Ղարաբաղին, քան Սամվել Կարապետյանը։ Ես իսկապես, կարող է դուք այդ պահին վատ եք ձևակերպել, բայց ես իսկապես հույս ունեմ, որ այն մարդիկ, ովքեր իրենց ընտանիքների անդամներին են տվել, իրանց արյունն են տվել, իրենց ձեռքերն ու ոտքերն են տվել, մի ընդհատեք, հարգելի գործընկերներ, ելույթով կպատասխանեք։ Պարոն Վարդևանյան, դա օքեյ, ելույթով կպատասխանեք, էլի, ես եթե տեղը չի լսվում, ձեր ասածը չի լսվում, իմ ասածն է լսվում եթերում, ինչպես գիտեք, եւ ճիշտն ասած, այդ զգայունությունը չունենալը, տենց արտաբերելը, ես չգիտեմ, ձեր միջավայրում կան այդ մարդիկ, չկան այդ մարդիկ, ովքեր իսկապես իրենց կյանքն են տվել այդ խնդրի կարգավորման համար, բայց ես զգում եմ, որ մենք լրիվ տարբեր սոցիալական խմբերից ենք, կներեք, էլի, որ սենց եմ ասում, որովհետև ես մենք փող չունենք, իմ ընտանիքը փող չունի, որ տար Ղարաբաղին, իսկապես իմ աշխատավարձով է ապրում իմ ընտանիքը, բայց իմ հայրը ակնհայտորեն ոչ երիտասարդ տարիքի, որտեղ իմ հայրն է։ Իմ հայրը կամավորագրվել գնացել եւ մինչեւ վերջին րոպեն եղել է պատերազմի դաշտում։ Իմ եղբայրը 44 օր կռվել է պատերազմի դաշտում։ Ես ուղղակի չեմ ուզում պատկերացնել այն մարդկանց վիրավորանքը, որոնց ընտանիքի անդամները չեն վերադարձել, որտեղ ճիշտ է ծանր ապրումներով, ճիշտ է դժվարությամբ, բայց իմը վերադարձել են։ Այդ ապրումները պետք է ունեցած լինել, որ այդ զգայունությունը ունենալ մարդկանց հանդեպ, հասկանում եք։ Ես հորս հետ 10 օր շարունակ կապ չեմ ունեցել, ես հորս ոչ թե հիվանդանոցներում, ես դիահերձարաններում եմ փնտրել։ Դուք ուզում եք ասեք, որ այդ տուրբոգեներատորը ավելի կարևոր է։ Ես համաձայն չեմ ձեզ հետ։ Ես համաձայն չեմ, որ փողով պետք է չափել, թե ով ինչ է տվել Ղարաբաղին։ Դուք դա ասում եք, որտեղ դուք այդ փորձառություն չեք ունեցել։ Եվ ես հույս ունեմ, որ դուք դա նկատի չեք ունեցել։ Ուղղակի այդ հույս ունեմ, որտեղ մարդիկ ձեզ լսում են։ Մարդիկ ձեզ լսում են։ Այն սոցիալական խմբի մարդիկ, որոնք իմ հարազատներն են, որոնց ես եմ պատկանում։ Արման Եղոյան։